Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վաշինգտոնում երեկ կայացել է այս տարի աշտակին գործերի նախարար Հարարատ Միրզոյանև, Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ու Ադրբեջանի աշտակին գործերի նախարար Ջեյհուն Բարյամովի հանդիպումը։ Քննարկվել են տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակին Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով ստեղծված հումանիտար իրավիճակին։ Երակոմ քննարկումներից հետո Միացյալ Նահանգների պետքարտուղարը Թվիտերի իր հեճում գրառում է կատարել. Այս շաբաթ խաղաղության բանակցություններ ենք վարում արտաքին գործերի նախարարներ Հարարատ Միրզոյանև, Ջեյհուն Բայրամովի հետ Ջորջ Շուլցի արտաքին գործերի ազգային ուսումնական կենտրոնում, մեր նոր հաստատությունում։ Երկխոսությունը հարավային Կովկասի տարածաշրջանում գայուն խաղաղության հասնելու բանալին է գրել պետքարտուղարը։ Վաշինգտոնում կայացած երակոմ քննարկումները, ինչպես նաև Բաքվում հնչող մեկնաբանությունների շուրջ զրուցել են գործընկերներս, ներկայացնեն զրույցը, որը տեղադրված է նաև մեր կայքում։ Արտյոմ, ինչ մանրամասներ են հայտնի Վաշինգտոնյան հանդիպումներից։ Դե ինչպես արդեն ասել էի, այդ երակոմ բանակցությունների նախորդել էր Էնթոնի Բլինքենի առանձին հանդիպումները Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հետ, այն ավելի շուտ պրոտոկոլային բնույթ կրեր, քանի որ երկար չէին տևում։ Օրինակ հայտնի է, որ Բայրամովի հետ հանդիպման համար նախատեսված էր ընդամենը կես ժամ։ Այդ երակոմ հանդիպումը տեղի է ունենում ոչ թե պետ դեպարտամենտում, այլ Ջորջ Շուլցի անվան արտաքին հարաբերությունների ուսումնական կենտրոնում, որը գտնվում է Վիրջինիա նահանգի Արլինգտոն քաղաքում, այն ոչ հեռու է Վաշինգտոնից, և չի բացառվում, որ բանակցությունները մեկ օրով չսահմանափակվեն, այլ դրանք վաղը շարունակելու անհրաժեշտություն լինի, և նույնիսկ հնարավոր է այդ երկրորդ փուլը բանակցությունների արդեն կայանա այլ վայրում, հենց Վաշինգտոնում։ Ամենայն դեպս ադրբեջանական լրատվամիջոցները ևս նման կարծիք են հայտնում։ Արդյոք իսկ ինչպես են մեկնաբանում հանդիպումները Բաքվում։ Ադրբեջանական հակին ազ պարբերականը պնդում է, որ այժմ Վաշինգտոնում քննարկում են խաղաղ համաձայնագրի տեքստը, հենց բովանդակությունը փաստաթղթի, և անգամ ակնարկում են, որ այդ գործընթացի ավարտը կարող է լինել համապատասխան փաստաթղթի նախաստորագրումը։ Իսկ ադրբեջանական թուրան գործակալությունը վկայակոչելով Վաշինգտոնում իր ունեցած տեղեկացված դիվանագիտական աղբյուրները, նշում է, որ այժմ քննարկում են արտգործնախարարները խաղաղ համաձայնության ճանապարհային քարտեզը, և եթե Վաշինգտոնում հաջողվի համաձայնության գալ այդ ճանապարհային քարտեզի վերաբերյալ, արդեն մոտ շաբաթների ընթացքում արդեն երկրի ղեկավարները կհանդիպեն կոնկրետ փաստաթղթի վերջնական տեքստը ստորագրելու համար։ Եվ ըստ այդ աղբյուրի այդ հանդիպումը տեղի կունենա արևմտյան Եվրոպայի երկրներից մեկում։ Նաև ընդգծում են, որ այդ փաստաթուղթը պետք է ներառի նաև երկու երկրների դելիմիտացիա և դեմարկացիայի խնդիրը։ Հետաքրքիր է, ինչպիսին կլինի այդ ամենին Մոսկվայի վերաբերմունքը։ Նու առայժմ Մոսկվայում որևէ կերպ չեն մեկնաբանել, բայց դժվար չի կռահել, որ խիստ բացասական է լինելու։ Հիշեցնեմ, 5-7 օրը Մարիա Զախարովան, Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը, ասել էր, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների միջև Մոսկվայում հանդիպելու վերաբերյալ համաձայնություն կա, և մնում է միայն օրը հստակեցնել։ Պաստորեն, այս արդեն մեկ օր անց հայտնի դարձավ, որ հանդիպումը տեղի կունենա ոչ թե Մոսկվայում, այլ Վաշինգտոնում։ Դժվարությամբ եմ հավատում, որ մեկ այլ հանդիպում էլ Մոսկվայում կտեղի կունենա, պարզ է, որ կամ մեկը պետք է լիներ, կամ մյուսը, այսինքն կարող ենք ենթադրել, որ և Երևանը, և Բաքուն գերադասել են Միացյալ Նահանգների առաջարկը, ինչը նշանակում է, որ Ռուսաստանը շարունակում է զիջել իր դիրքերը բանակցային գործընթացում, և հետ ԶՏ-ը զիջել է վերջին ամիսների ընթացքում։ Հիշեցնեմ, մեկ տարի շարունակ Ռուսաստանին չի հաջողվել արտգործնախարարներին բանակցությունների սեղան նստեցնել, այդ հանդիպումը պետք է տեղի ունենար դեկտեմբերին, սակայն չկայացավ այդ ադրբեջանցիների կողմից Արցախի շրջափակման պատճառով, իսկ վերջին անգամ նախ ղեկավարների մակարդակով Ռուսաստանին հաջողվել է հանդիպում անցկացնել հոկտեմբերի 31-ին Սոչիում, և ոչ մի այդպես կոնկրետ համաձայնություն այդ հանդիպման արդյունքում ձեռք բերել այդպես էլ չէր հաջողվել։ Փոխարենը հոկտեմբերի 6-ին Պրահայում Շարլ Միշելի և Էմանուել Մակրոնի միջնորդությամբ կազմակերպված հանդիպումը շատ կոնկրետ և կարևոր արդյունք ունեցավ,
կողմերը համաձայնվեցին ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը 91 թվականին ստորագրված Աստանայի այդ մեմորանդումի հիման վրա, որի այդ ստորագրման պահին, հիշեցնեմ, Արցախը արդեն Ադրբեջանի կազմում չէր. Իսկ Բլինկենը վերջին անգամ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ բանակցություններ է ունեցել այս տարվա փետրվարին Մյունխենյան կոնֆերանսի շրջանակներում, իսկ մինչ այդ նոեմբերին Վաշինգտոնում հյուրընկալել էր Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներին. Եթե իսկապես այսօր կամ վաղը Վաշինգտոնում հաջողվի ձեռք բերել համաձայնություն այդ ճանապարհային քարտեզի վերաբերյալ առանց Մոսկվայի մասնակցությամբ, պարզ է, որ դա Ռուսաստանի համար անընդունելի տարբերակ է եւ Մոսկվան ինչ որ կերպ անպայման կարձագանքի եւ հնարավոր է այդ արձանգաբանքը բավական կոշտ լինի։ Բայց պետք է նշեմ, որ դա եղել է Երևանի եւ Բաքվի համատեղ որոշումը եւ անտրամաբանական կլինի, եթե Մոսկվայի, այսպես ասեմ, արձագանքը տարածվի միայն Երևանի վրա։ Բայց տեսնում ենք, որ վերջին շաբաթների ընթացքում Մոսկվան հենց Երևանի վրա էր ճնշում բանեցնում, հույս ունենալով, որ Երևանը կմերժի Միացյալ Նահանգների առաջարկը եւ կգերադասի եւ կդրթի Ադրբեջանին, որ արտգործնախարարները հանդիպեն Մոսկվայով։ Ինչևէ, այժմ պետք է սպասել, կարծում եմ, Մոսկվայի կոշտ արձագանքի, այն կարող է ամենատարբեր ձևերով դրսևորվել, դա կարող ենք տեսնել եւ Արցախում, եւ էներգետիկ ոլորտում ինչ որ դրսևորում կարող է ունենալ, եւ Ռուսաստանի հայ համայնքի վրա որոշակի ազդեցություն կարող է լինել, եթե իհարկե որոշակի համաձայնության իսկապես գան արտգործնախարարները Վաշինգտոնում, եւ եթե դրան համարժեք ինչ որ քայլ չձեռնարկեն Ռուսաստանի միջնորդությամբ եւս ինչ որ կարեւոր քայլ ձեռնարկելու համար։ Շնորհակալություն, Արցախ։ Խորհրդարանում այսօր հերթականիստ է մեկնարկել, մինչև հորակարգային հարցերին անցնելը, ընդդիմությունը անդրադարձել է Վաշինգտոնում Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև տեղի ունեցող բանակցություններին։ Ընդդիմադիրները իշխանությանը մեղադրել են գաղտագողի բանակցությունների մեջ, իշխող խմբակցության անդամներն էլ արձագանքել են, թե այդ բանակցությունները ամբողջ աշխարհի աչքի առջև են տեղի ունենում։ Ընդդիմադիրներին հետաքրքրել է նաև, թե ինչու է այդ բանակցություններին մասնակցում նաև ազգային ժողովի փոխնախագահ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում հայկական կողմի բանագնաց Ռուբեն Ռուբինյանը։ Ստվերայի գաղտագողի տեղի են ունենում գործընթացներ, տեղի են ունենում տարբեր ձևաչափով հանդիպումներ։ Հարցը հետևյալն էր. Արդյոք Հայաստանի իշխանությունները հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական հարաբերությունների չակերտավոր կարգավորումը շահկապում են իրար հետ։ Այսինքն ենթարկում են թուրքական հերթական պայմանին։ Հատկապես ծիծաղելի է, թե ոնց է իրոք կարելի, երբ որ ամբողջ աշխարհի առաջ, բոլորը տեսախցիկների առաջ մամլո հաղորդագրություններով բանակցում են, ասում ստվերային բանակցություններ են ընթանում հայ ժողովրդի թիկունքում։ Եթե ստվերայիննա, բա իրոք ստվերայինը որնա, պարոն Մանուկյան, կարող է 2007-ի այդպես հայ-թուրքական բանակցությունները, կարող է, բայց դրա մասին չի խոսքը։ Հատկապես շատ հետաքրքիր է, որ ասում է Ռուբեն Ռուբինյանը, Թուրքիայի գծով Հայաստանի բանակցողն է, ու հետևաբար, եթե մասնակցումը նաև այն բանակցություններ, ուրեմն այստեղ կա նաև Թուրքիայի գործոնը, հետևաբար այս ամեն ինչը Հայաստանը շահկապում է իրար։ Ռուբեն Ռուբինյանը շաբաթվա մեջ հանդիպում է տասնյակ կամ 5-6 երկրների պատվիրակությունների Հայաստանում ու Հայաստանից դուրս։ Օրինակ հեճեղել է, որ գաք էստեղ ասեք, այ Ռուբեն Ռուբինյանը, որ հանդիպեց Բուլղարիայի պատվիրակությանը, արդյոք դա նշանակում է, որ Հայաստանը փորձում է հայ-բուլղարական հարաբերությունները կապել հայ-թուրքականին։ Կամ օրինակ, չգիտեմ, մի ուրիշ երկրի, Շվեյցարիայի, Անգլիայի, Ֆրանսիայի, չեմ զարմանա, որ դա էլ ասեք։ Իսկ ազգային ժողովի փոխնախագահ, այո, գնացել ու մասնակցում է այդ բանակցություններին, ու ես այստեղ չեմ տեսնում, թե որն է խնդիրը։ Սա խորհրդարանական հանրապետություն է, եւ խորհրդարանական հանրապետությունում, այո, կա ազգային ժողովի փոխնախագահ, որը մասնակցում է այդ բանակցություններին, խնդիրը այստեղ որն է։ Ես կարծում եմ, որ այն պոտենցիալը, որ այստեղ կա ազգային ժողովում, մենք բոլորս պետք է օգտագործենք։ Եվ եթե ինչ-որ մեկը կա ձեր մեջից, որ կարող է թուրքերի հետ լավ բանակցել, եկեք դուք էլ ներառեք, գնացեք բանակցեք, ի՞նչ ա եղել։
Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը երեկամուտական խորհրդի նիստը հրավիրել, քննարկվել են Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի տեղադրմանը, ադրբեջանի կողմից Արցախի քաղաքացիների ազատ երթևեկությանը խոչընդոտող անօրեն գործողություններին դրանց հետագա կանխման առնչվող հարցեր։ Ներկայացվել է օպերատիվ վիճակը միջանցքի տարածքում, Արայք Հարությունյանը հանձնարարականներ է տվել, այդ թվում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների հետ համագործակցությամբ հնարավորինս ապահովել Շուշիի շրջանի կրկնակի շրջափակման մեջ հայտնված 4 գյուղերի անվտանգությունն ու կենսագործնեության համար անհրաժեշտ ապրանքների մատակարարումը։ Արցախի Հանրապետության ղեկավարությունը խաղաղապահ զորակազմի տեղակայման վայրում հանդիպել են նորանշանակ հրամանատարի հետ, Արցախի իշխանությունները վերահաստատել են այն դիրքորոշումը, որ իրավիճակի կարգավորումը պետք է հիմնված լինի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության վրա, իսկ այդ հայտարարության 6-րդ կետը ամրագրում է, որ Արցախը Հայաստանի հետ պետք է կապվի 5 կիլոմետր լայնությամբ Լաչինի միջանցքով։ Լաչինի միջանցքը պետք է գտնվի Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի վերահսկողության ներքո, Ադրբեջանը պետք է երաշխավորի երկու ուղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցներով ապրանքների երթևեկության անվտանգությունը Լաչինի միջանցքով։ Ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարը հայտնել է, որ առաջկա օրերին հանդիպելու է ադրբեջանական կողմի հետ և հարցին կարողանա անդրադառնալու տեղեկություններ փոխանցել շաբաթվա վերջում։ Այսքանը կհանդիպենք ժամ 15-ին։